Ենթակա առուսվածքներ ներդրումների դիմաց միջոցառման շրջանակներում կառավարությունը կաջակցի GNC Alpha Փակ բաժնետիրական ընկերության Աբովյան քաղաքում իրականացվող ներդրումային ծրագիրը։ Ընկերությունը ակնկալում է ստանալ աջակցություն տվյալների կենտրոնի շահագործման համար փոխլրացնող երկու ենթակայանների, ինչպես նաև տվյալների մշակման կենտրոնի համար ճանապարհային որոշակի հասանելիության կառուցման հետ կապված։ Պարոն Գևորքյան, այսինքն ճիշտ հասկացա, որ ծրագրի շրջանակներում մենք այնպիսի ենթակառուցվածքներ չենք ստեղծում կամ մեր կառուցված ենթակառուցվածքները չեն դառնում ներդրողի սեփականությունը, բայց սեփականություն են դառնում։ Այո, ճանապարհների դեպքում դրա ճանապարհների դեպքում բալիա։ Այս դեպքում կոնկրետ ենթակայանների մասին է խոսքը, եւ ենթակայանները կդառնան կառուցումից հետո հեծի սեփականությունը։ Բայց չի ստացվում, որ մի ուրիշ ներդրողի համար ենք սեփականություն ստեղծում։ Հարցի շուրջ ծավալվեց երկար քննարկում, որոշվեց, որ դարձյալ կարվեն օրենսդրական լավարկումներ։ Ենթակայանները կլինեն պետության սեփականությունը, որոնք կանձնվեն հեծին սպասարկման համար, եւ այլ կազմակերպությունները կամ անհատները, որոնք ցանկություն ունենան տվյալ տեղում նույնպես ստանալ այդպիսի ծառայություններ, կկարողանան օգտվել։ Եթե միտեղ կա ենթակայան, եթե միտեղ կա ճանապարհ, եթե միտեղ կա ջուր, եթե միտեղ կա կապ, իսկ ով ասել, որ որևէ մեկը նախընտրելու է գնալ մի ուրիշ տեղում ներդրում անի, այն հույսով, որ էլի ներդրումներ, ենթակառուցվածքներ, ներդրումներ ծրագրի շահառու կդառնա, այդ էլ չի բացառված, ինչը լավ է, բայց մենք ինչ ենք այս ծրագիրը, նաև այս տրամաբանությունը ոչ միայն այսօրվա ներդրողի համար, այլև ինչ որ առումով հրավերա այլ ներդրողներին, որ գիտեք, ստեղ կլաստերա ձևավորվում, եկեք դուք էլ մասնակցեք։ Նախորդ տարի ամբողջությամբ փոփոխվել է ջրային օրենսգիրքը, ստայդեմ կառավարության այսօրվա նիստին հաստատված նախագծով կհստակեցվի ջրօգտագործման թույլտվության տրամադրման գործընթացը, և Հայաստանի քաղաքացիների համար այն կլինի ավելի մատչելի, վստահեցրեց շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանը։ Վարչապետ Փաշինյանն էլ կարևորելով նախագիծը նշեց, որ ջրի ճգնաժամը Հայաստանում խորանում է, ջուրը չի կառավարվում, այլ ուղակի հոսում է։ Լրջագույն խնդրի լուծումն ըստ վարչապետի պետք է սկսվի ջրի նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունից։ Մի կողմից մենք ունենք ջրի պրոբլեմ, ջուր չկա, մարդիկ խմելու ջուր չունեն։ Մյուս կողմից տարբեր տեղերում տեսնում ենք խողովակներ, որոնցի ջուրը անընդհատ 24 ժամ հոսում է ու ոչ մեկ չի ասում, բայց այս ջուրը ում հաշվին է հոսում, ինչու է հոսում, ուր է հոսում, եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ սա համատարած պրոբլեմ է։ Վարչապետը հիշեցրեց անցած տարի կայացրած որոշմամբ 2024 թվականի հունվարի 1-ից ձկնաբուծարանները պետք է անցնեն ջրի օգտագործման փակ ցիկլի, ապա նշեց. Ոչ մեկ չի ասում, այդ պետությունը ինչքան կորցրեց, որ այդ ջուրը մտավ ջրավազան, դարձավ ձուկ ու գնաց կորա։ Ներկայացուցիչներին հրավիրեք և ասեք, որ չի փոխվելու այդ որոշումը, փակվելու են, թող փակվեն, որտեղ ոչ մեկ իրանց իրավունք չի տվել հանրային պետական ռեսուրսը օգտագործել բան անելու համար, ասենք ենթադրենք կասկածելի որակի արտադրանք շուկան նետելու համար։ Եվ ես հանձնարարում եմ, որ սննդի անվտանգության տեսչությունը շատ խիստ վերահսկողություն սահմանի, արդյոք ձկնաբուծարաններում արտադրված արտադրանքը համապատասխանում են սննդի անվտանգության ստանդարտներին։ Փաշինյանը փոխկապակցված հարց համարեց նաև շրջակա միջավայրի նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը, նկատեց, որ նախկինում կայացրած որոշումները իրականում այնքան էլ չեն գործում։ Օրինակ, նախորդ օրը մտել եմ բան սուպերմարկետ, եւ ինձ իմ գնաց ապրանքը տվել են նույն տոպրակով, ինչ որ տալիս էին 5 տարի առաջ։ Մինչդեռ մենք այս բանում, այս դահլիճում քննարկում ենք, որ մենք հիմա չգիտեմ ինչ հաստությունից բան տոպրակները արգելում ենք, չի լինելու, չի օգտագործվելու, ով ունի պարզաբանումը, ինչի է տենց։ Կարծում եմ համայնքները ինչքան հնարավոր է վերահսկողություն իրականացրեցին, բայց սա ամբողջական արդյունք չտվեց, մենք հիմա նախագիծ ունենք, որով ըստ էության պոլիեթիլենային տոպրակների որևէ տեսակի վաճառքն ենք արգելելու, և նաև մեկանգամյա պլաստիկ տարաների վաճառքն ենք արգելելու։ Նիկոլ Փաշինյանն այսքանով չսահմանափակվեց, նշեց, որ անձամբ է նկատել, բացօթյա սրճարաններում, կանգառասրահներում շարունակում են ծխել, խանութներում էլ ծխախոտի պահարանները ոչ միշտ են փակ, չնայած կայացրած որոշումներին։ Ներքին գործերի նախարարը թվեց, թե այս ընթացքում որքան տուժ ու տուգանք են սահմանել, կազմել արձանագրություններ։ Պարոն վարչապետ, կակտիվացնենք, ամեն ինչ կանենք, որ
ունենանք դրական արդյունքներ։ Բայց ես ուզում եմ պարզաբանել, որ մեր նպատակը տուգանքներ գրել չի։ Մեր նպատակն է նա, որ մարդիկ չծխեն։ Պատասխանատվությունը պետք է դնենք նաև սեփականատերերի և աշխատողների վրա, որպեսզի նրանք թույլ չտան։ Իմաստը այն է, այս որոշումը մենք ծխողի համար ուզում ենք ստեղծել դիսկոմֆորտ, որ հարմարավետ չլինի պայմանը ծխելու համար։ Մարդը ուզում է ծխի, չենք ուզում, որ ինքը ծխի, ուզում ենք բոլոր հնարավոր ձևերով արգելակենք իր ծխելու հնարավորությունը։ Էկոնոմիկայի փոխնախարար Ռաֆայել Գևորգյանը նշեց, որ նախորդ 2 տարիների ընթացքում զբոսաշրջության բնագավառը դինամիկ զարգացել է եւ միաժամանակ ծագել են բազում մարտարավերներ, քանի որ զբոսաշրջության բնագավառը կարգավորվում է դեռևս 2003 թվականին ընդունված օրենքով, ուստի անհրաժեշտություն է առաջացել անել նոր կարգավորումներ։ Սպառողների շահերի պատշաճ պաշտպանություն մի կողմից, իսկ մյուս կողմից կստանդարտացնեն կանոնակերպեն ծառայությունների մատուցման որակը։ Եվրոպական ստանդարտներին է մոտեցվում մեր կարգավորումները։ Զբոսաշրջային անձանց նկատմամբ վերահսկողական գործառույթները կպատվիրակվեն տեղական ինքնակառավարման մարմիններին։ Նիկոլ Փաշինյանն էլ հիշեցրեց, որ Հայաստանի մինչև 2050 թվականի վերափոխման ռազմավարությամբ պլանավորվել է, որ Հայաստան այցելող զբոսաշրջիկների թիվը կհասցվի տարեկան 15 միլիոնի։ Վարչապետը նաև նշեց, որ մեծ ուշադրություն պետք է դարձվի պատմամշակութային ժառանգության պահպանմանը։ Անտառների թավուտներում թաքնված հարյուրավոր հուշարձաններ ունենք, որոնք զբոսաշրջային ահռելի պոտենցիալ ունեն, բայց իհարկե մենք ամեն ինչ չենք կարող միանգամից լուծել, բայց պետք է հետևողական շահունակական աշխատենք այս ուղղությամբ, եւ ակնհայտ է, որ Հայաստանը զբոսաշրջության համար շատ գրավիչ երկիր է։ Եզրափակելով կառավարության նիստը, Փաշինյանն ընդգծեց, որ զբոսաշրջության զարգացմանը զուգընթաց պետք է կենտրոնանալ ու լուծել այլ կարևոր խնդիրներ ևս. փրկել կանաչող Սևանալիճը, կառավարել կոշտ թափոններն ու սրտացավորեն վերաբերվել ջրային ռեսուրսներին։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։